Ողջույն, իմ շատ սիրելի հետևորդներ եւ իմ Ալիքիայի ցելուներ, բարի գալուստ իմ համեղ Ալիք։ Սերներ առաջարկում միասին պատրաստենք հավի կրծքամսով շատ-շատ համեղ աղցան։ Եթե հետաքրքրեց, մնացեք իմ Ալիքում եւ տեսանյութը դիտեք մինչեւ վերջ։ Սերներ, այս աղցանի մեջ մեզ անհրաժեշտ է հավի կրծքամիս, ես այն արդեն նախապես եփել պատրաստել եմ, որպեսզի ժամանակ չկորցնեի։ Եվ ուրեմն պետք է ասեմ, որ սովորաբար միշտ հավի մսից ես մի սպეციფიկ հոտ եմ համեմ զգում, հետևաբար խաշելուց առաջ, եփելուց առաջ պարտադիր առաջին ջուրը, որ երում է, դա թափում եմ, լվանում եմ հավը, հետո նոր ավելացնում եմ ջուր եփելու համար, մեջը դնում եմ պարտադիր գազար, սխտոր եւ սև 4 հատիկավոր պղպեղ։ Ահա դուք կտեսնեք, արդեն այնքան եփվել է, այս ամբողջ համերը փոխանցվում է հավին։ Փորձեք այս տարբերակով եւ կտեսնեք, թե որքան համեղ է հավի կրծքամիսը։ Եվ այսպես հիմա շարունակենք մեր մնաց առաջին հերթին, ուրեմն մեզ անհրաժեշտ է, որ մասերի բաժանենք, փոքրացնենք հավի կրծքամիսը։ Ահա այսպիսի չափի, շատ ոչ շատ մեծ, ոչ շատ փոքր։ Իմ մոտ իհարկե այնքան է եփվել հավը, որ գրեթե թել-թել է լինում, բայց դա, ինչպես գիտեք, համի մեջ ոչինչ փոփոխություն չի առաջացնելու։ Եվ սա հիմա կտեղափոխեմ այն տարայի մեջ, որի մեջ պետք է լցնեմ աղցանը։ Սելներ իսկապես շատ համեղ է, փորձված բաղադրատոմս է, պատրաստեք եւ վայելեք ձեր ընտանիքի անդամների հետ։ Սիրելիներ, այս աղցանի մեջ օգտագործել եմ բուլղարական պղպեղներ, գունավոր, ցանկալի 3 գույն էլ օգտագործել, քանի որ եւ համային առումով է այն ավելի արտահայտիչ եւ արտաքին տեսքն է ավելի գեղեցիկ աղցանի մեջ։ Հիմա ես կտրատեմ, ինչքան որ պետք է օգտագործեմ, հետո նոր կլվանամ։ Քանի որ ես քիչ չափաբաժնով եմ պատրաստում այս աղցանը, ինչպես մյուս բոլոր աղցանները, դրա համար ես նախապես ամբողջը չլվացի, քանի որ եթե որ լվացած ենք տեղադրում սառնարան, ապա ավելի շուտ փչանալու հավանականությունը ավելի շատ է։ Իսկ ես չեմ սիրում, երբ որ ապրանքը փչացնում ենք կամ վատնում ենք կերակուրը եւ ընդհանրապես ամեն ինչը։ Ահա վերացնում ենք այսպիսի փոքրիկ մասերի։ Ես հիմա կշարունակեմ կտրատել։ Եվ աղցանին ավելի հագեցած գույն եւ համտալու համար այստեղ իսկ ավելացնեմ սև ձիթապտուղ, բնականաբար առանց գորիս, եւ հիմա կտեղափոխեմ նույն տարայի մեջ։ Չեններ, այս ընթացքում ուզեմ հիշեցնել, եթե դեռ բաժանորդագրված չեք իմ Ալիքին, դա կարող եք անել հիմա, ձեր զանգակի վրա, որպեսզի ված չթողնեք իմ նոր համեղ բաղադրատոմսերի ծանուցումները։ Մեզ անհրաժեշտ է նաև ընկույզ կտրատած, հիմա արագ կտրատեմ։ Մեզ անհրաժեշտ է նաև սալորաչիս, եթե ունեք մի քիչ ավելի թթվաշ, շատ ավելի համեղ կլինի աղցանի մեջ։ Մանր կտրատած, գրեթե վերջացնում ենք։ Ինձ մնում է ավելացնեմ եգիպտացորենի հատիկները, համեմ եմ, ահ, սև աղացած պղպեղ, թթվասեր եւ քիչ մայոնեզ։ Սովորաբար ես մայոնեզ չէի օգտագործում, բայց ստացվում է այնպես, որ այս աղցանները պարզապես իրենց ճիշտ համը չեն ունենա առանց մայոնեզի։
Հիմա կխառնեմ եւ կթողնեմ մոտավորապես 30 րոպե սառտեղ, որպեսզի համերը խառնվեն, որից հետո կմատուցեմ։ Կհանդիպենք քիչ անց։ Սիրելիներ, արդեն պատրաստ է, անցավ 30 րոպե, համերը խառնվել են եւ ես հիմա կտեղափոխեմ մատուցող տարայի մեջ եւ կգնանք ճաշելու, քանի որ ընտանիքիս անդամները արդեն սպասում են։ Եվ վերջ, այսօր այսքանը, արդյունքում ունեցանք շատ գեղեցիկ, համեղ, գունեղ, վիտամիններով հարուստ աղցան։ Ես ձեզ մաղթում եմ, որ առողջ լինեք, առողջ ծնվեք և երկար ապրեք։ Կհանդիպենք հաջորդ անգամ, մի հիվանդացեք իմ նման, ցտեսություն։ Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ եւ իմ ալիքի այցելուներ, բարի կալուստ իմ համեղ ալիք։ Սիրելիներ, առաջարկում եմ պատրաստենք շատ համեղ տոնական աղցան թուրինջով եւ հավի կրծքամսով, անչափ համեղ է։ Մնացեք ալիքում եւ տեսանյութը դիտեք մինչեւ վերջ։ Եվ այսպես սիրելիներ, ուրեմն մեզ անհրաժեշտ է նախապես խաշած հավի միս, ահա ես այնքան եմ խաշել, գրեթե թել-թել է լինում, կարող եք քառակուսիների վերածել, կարող եք թել-թել անել, ինչպես որ ցանկանաք։ Ես բազմիցս ասել եմ, որ խաշած հավի կրծքա մսից, ընդհանրապես թռչնամսից ես միշտ սպեցիֆիկ տհաճ համ եմ զգում, դրա համար եփելու ընթացքում առաջին ջուրը, երբ որ երևում է, պարտադիր թափում եմ, հետո նոր լվանում եմ հավի միսը եւ դնում եմ նորից եփելու, ավելացնում եմ համեմունքներ, սև պղպեղ, գազար եւ սխտոր։ Եվ այսպես շատ ավելի համեղ է լինում, կարող եք փորձել այս տարբերակը։ Այստեղ ես ավելացնում եմ գունավոր պղպեղ, կարմիր եւ կանաչ, կտրեք ինչ չափի որ կցանկանաք։ Շատ-շատ համեղ աղցան է, կարող եք սա պատրաստել ինչպես տոնական օրերի, այնպես նաև սովորական օրերի։ Ձեր այս ընթացքում ուզում եմ հիշեցնել, եթե դուք դեռ չեք բաժանորդագրվել իմ ալիքին, դա կարող եք անել հիմա սեղմելով զանգակի վրա, որպեսզի բաց չթողնեք իմ նոր համեղ բաղադրատոմսերի ծանոթությունները։ Ահա, հիմա այս բոլորը կլցնեմ հավի վրա, հավի կրծքամսի վրա։ Շատ արագ, մատչելի եւ արտակարգ համեղ աղցան։ Այստեղ կավելացնեմ կանաչ ոլոր, իհարկե պահածոյացրած։ Այստեղ կավելացնեմ քիչ արախիս, որը նախապես բովվել եմ, շատ քիչ աղ եմ ավելացրել, կարող եք առանց աղի կամ աղով բովեք, շատ-շատ համեղ է արախիսը, եթե չեք փորձել աղցանների մեջ, ուրեմն խորհուրդ եմ տալիս անպայման փորձել։ Եվ նախաբանի մեջ արդեն ասել էի, որ այս աղցանը թուրինջով է, հետևաբար հերթը եկավ արդեն թուրինջի, ես այն կշերտատեմ, որպեսի աղցանի մեջ ավելի հստակ երևա եւ արտաքինը եւ համը։ Հիմա այսպես կեղևը կհեռացնեմ եւ իր, ահա, այս տեսքով հենց կտեղադրեմ աղցանի մեջ։ Մի քիչ մեծ եմ թողնում, քանի որ այսպես շատ ավելի համեղ է։ Ես սիրում եմ աղցանների մեջ էքսպերիմենտներ անել եւ պատկերացրեք, միշտ հաջող արդյունք եմ ունենում, դա փաստում են իմ հյուրերը եւ ընտանիքիս անդամները։ Կարող եք, եթե թուրինջ չունեք, նույնիսկ նարինջով շատ համեղ է, կարող եք փորձել նարինջ ավելացնել այստեղ։ Ինձ մնում է ավելացնել սև ձիթապտուղը, սև աղացած պղպեղ, աղ եւ թթվածեր։ Համեղ է, անպայման փորձեք եւ կհամոզվեք, որ իսկապես համեղ է։ Հիմա կխառնեմ
Եվ մատուցելուց առաջ ցանկալի է ինչպես բոլոր աղցանները թողնել, որպեսզի համերը խառնվեն։ Ես 30 րոպե կթողնեմ սառնարանում եւ կգնանք ճաշելու։ Եվ վերջ։ Այսօրվա այս աղցանն էլ այս տեսքը ունի։ Համի մասին վստահեցնում եմ, եթե մեկ անգամ փորձեք, ուրեմն հաստատեմ, որ հաջորդ անգամներ կրկին փորձելու եք։ Ես ձեզ մաղթում եմ, որ առողջ լինեք, առողջ ծնվեք և երկար ապրենք։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ անգամ։ Ցտեսություն։ Լավ մնացեք։Սխտորով եւ սև հատիկավոր պղպեղով խաշելու ընթացքում առաջին եռացած ջուրը պարտադիր թափում եմ, քանի որ աբազից եմ ասում տեսանյութերի մեջ միշտ սպეციფიկ ծաներ համ եւ խոտելուսկում թրջնամսից, այսպես ավելի համեղ է ստացվում։ Երևի նկատեցիք, որ հավի կրծքամիսը շատ քիչ էր, քանի որ ես աղցանները, ինչպես ասել եմ, միշտ քիչ չափաբաժնով եմ պատրաստում, որպեսզի միշտ թարմ ուտենք եւ չմնա սառնանում եւ համերը ծանրանան։ Մեզ անհրաժեշտ է խաշած ձու, կտրատեմ, ահա, եւ անհրաժեշտ է հոլանդական պանիր, ես օգտագործում եմ գաուդա տեսակի պանիր, կարող եք ցանկացած դեղին պանիր օգտագործել, համեղ է, փորձեք եւ համոզվեք, շատ հագեցնող է եւ ինչ մեղքս թափցնեմ, նաեւ գիրացնող։ Այսքան բաներ եթե խառնենք մեկ ուտեստի մեջ, բնականաբար չեն կարող խուսափել գիրանալուց։ Հիմա այստեղ կավելացնեմ եգիպտացորենի հատիկները, բնականաբար պահածոյացրած, սև ձիթապտուղ եւ սև աղացած պղպեղ, աղ, կհամեմ եմ թթվասերով եւ քիչ մայոնեզով, ահա, քիչ, եւ վերջում կավելացնեմ մանր կտրատած խնձոր։ Այն հիմա կվերածեմ քարակուսիների, կեղևը մասնավոր չեմ հեռացնում, որ եւ գեղեցիկ լինի եւ ատամի տակ բնականաբար խրխրթա։ Ոլա։ Ձեր այս ընթացքում ուզեմ ձեզ հիշեցնել, եթե դեռ բաժանորդագրված չեք իմալիկին, դա կարող եք անել հիմա, ստեղ մեր զանգակի վրա, որպեսզի բաց չթողնեք իմ նոր համեր բաղադրատոմսեր ծանոթությունները։ Ես հիմա կտեղափոխեմ սառնարան եւ քիչ հետո կհանդիպենք։ Եվ վերջ, սա էլ իմ այսօրվա աղցանի վերջնական տեսքը։ Համի մասին չեմ կարող նկարագրել, փորձեք եւ ինքներդ համոզվեք, հավանելու դեպքում սեղմեք լայք։ Եվ այսօր այսքանը, ես ձեզ մաղթում եմ, որ առողջ լինեք, առողջ ծնվեք եւ երկար ապրեք։ Կհանդիպենք հաջորդ անգամ։ Ցտեսություն։ Ողջույնիմ շատ սիրելի հետևորդներ եւ իմ ալիքի այցելուներ, բարի գալուստ իմ համեղ ալիք։ Սեներ առաջարկում եմ պատրաստենք միասին ծովախեց գետնի ձողիկներով, բանջարեղենով շատ համեղ աղցան։ Եթե հետաքրքրեց, մնացեք իմ ալիքում եւ տեսանյութը դիտեք մինչեւ վերջ։ Արդեն նախաբանի մեջ ասեցի, որ ծովախեց գետնի ձողիկներով է աղցանը։ Բնականաբար գերիշխողը այս աղցանի մեջ պետք է լինի հենց ծովախեց գետինը։ Այն հիմա ես կտրատեմ միջին չափի, շատ փոքր պետք չի, քանի որ այսպես ավելի համարտահայտված է լինում, եւ կտեղափոխեմ
տարահի մեջ։ Մեզ անհրաժեշտ է նաև խաշած ձու, մանր կտրատած, քիչ չափաբաժնով եմ պատրաստում, դրա համար մեկ ձու եք տեսնում էկրանների վրա, պատրաստեք այնքան, ինչքան, որ ձեր ընտանիքի անդամներն են։ Նախապես եղված կարտոֆիլ, արդեն ասել եմ, որ բանջարեղենը եփելուց առաջ աղցանների համար ես նախապես կտրատում եմ, նայեք այս ձևով աղցանի մեջ ինքը հատ-հատ է մնում և չի լխկում աղցանը։ Այստեղ ես օգտագործում եմ թարմ վարունգ, բայց եթե այս պահին չունեք ձեռքի տակ, կարող եք օգտագործել պահածոյացրած, մարինացրած կամ թթվեցրած վարունգ։ Գրեթե պատրաստ է, ինձ մնում է ավելացնեմ եգիպտացորենի հատիկները։ Այս ընթացքում ուզեմ հիշեցնել, եթե դեռ բաժանորդագրված չեք իմալիքին, դա արեքի մաս սեղմեք զանգակի վրա, որպեսի բաշ չթողնեք իմ նոր համեղ բաղադրատոմսերի ծանուցումները։ Կավելացնեմ աղ, սև աղացած պղպեղ, մայոնեզ և թթվասեր, մայոնեզը շատ քիչ եմ դնում։ Ինչպես նկատում եք, ես դեռ հիվանդ եմ և ձայնս շատ խրպոտ է, բայց ինչպես մնացած բոլոր մայրիկները, ես նույնպես չեմ կարող հարկել, քանի որ երեխաս միշտ կարիքը ունի։ Բոլոր մամաները ստիպված են նույնիսկ հիվանդ վիճակում աշխատել, աշխատել և աշխատել։ Ամենավերջում ավելացրեցի սև դիտապտուղ, խառնեմ, կթողնեմ սառնանում, ինչպես բոլոր աղցանները, սա նույնպես մոտապես 30 րոպե, հանդիպենք քիչ անց։ Հայ եւ վերջ, պատրաստ է եւ մատուցելուց առաջ միայն այն ցողեք կիտրոնի հյութով։ Հիմա ես կքամեմ, թեթև, վոլա։ Ահա եւ վերջ, սիրելիներ, ինքներդ համոզվեցիք, որ շատ արագ է պատրաստվում և պետք է ասեմ, որ շատ համեղ է, համը դուք կիմանաք միայն պատրաստելուց հետո։ Ես ձեզ մաղթում եմ, որ առողջ լինեք, առողջ ծնվեք և երկար ապրեք, զարդարեք ինչպես որ կուզեք, ինչպես որ կնախընտրեն ձեր ընտանիքի անդամները կամ ինչ բաղադրիչներ, որ ունեք ձեր տանը այս պահին։ Կհանդիպենք հաջորդ անգամ, ցտեսություն։